Բարևձեզ։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր մեր հյուրն է մեր հայրենակիցը Ստամբուլից, Ալեքս Գալենտերը, ով բժիշկ է մասնագիտությամբ, սակայն հետագայում ավարտելով Էլյուլի համալսարանը, շարունակել է բժշկությունը, ոչ տրադիցիոն բժշկություն է սովորել, արդեն Չինաստանի վանքի մեջ չինական բժշկություն է սովորել, մինչ այդ Ամերիկայի և Սիբիրի շամանների մոտ ուսանել է, շամանական բժշկություն է ուսումնասիրել, նա նաև ռեգի և դաչի վարպետ է, գուչի պրակտիկ և շատ բազմակողմանի զարգացած մարդ։ Ինչպես նաև կիմանանք, թե Ալեքս Գալենտերը հոգեբանության հետ ինչ առնչություն ունի, որովհետև նա նաև տիրապետում է հոգեբանական մի շարք մեթոդներին։ Բարև ձեզ, Ալեքս ջան։ Բարև ձեզ։ Ալեքս ջան, ես գիտեմ, որ դուք Հայաստանում հատուկ միսիայով եք և տիրապետում եք հոգեբանության մի այնպիսի մեթոդի և նաև դասավանդում եք այդ մեթոդը, պատրաստում եք աշակերտներ այնպիսի մեթոդի, որը ամբողջ աշխարհում շատ մեծ տարածում ունի, Հայաստանում դեռ նոր է զարգանում։ Կներկայացնենք այդ մեթոդը ու ինչ կապ ունի դա բժշկության հետ, ինչու են մարդիկ, որ խնդիրներ ունեն, դիմում այդ մեթոդի օգնությանը։ Այս սիստեման, որ Բերտելինգերը առաջի անգամ, երբ որ Աֆրիկա կացած է զուլուներու հետ միասին անոն քրիստոնյա դարձնելու համար, փոխանցելու համար, այդ ժամանակ տեսել է աշխատությունը և աշխատել է սկսել։ Արդեն երկրորդ աշխարհային պատերազմը սկսելու ժամանակ է եղել, եւ ասեմ, որ մի վերադառնար Գերմանիա, Հիտլերը քեզ հակառակը հոն մնացերը, հոն ուսաները, հետո իր ճանապարհը Հնդկաստան, Չինաստան, ինքնին դաները, Ամերիկա կացերը, եւ այս սիստեմը բոլոր հոգեբանները համար բաց մեկ սիստեմը ընտրել է։ Առաջի անգամ, երբ որ ընտրել է, ասիկա ինքը շարքային ըլլալով դեսերը և այդպես խորերը, բայց հետո ժամանակի ընթացքին դեսերը, որ աս շարքային չէ, մատրիքս մնե ասիկա։ Անոր համար համախումբում ասերը անոնին, ոչ թե միայն համագարկ, համագարկային համախումբում։ Աս ինչ ասել է, ամեն անց իրա մեջի ռեակցիաները, սկացումները, իմոցիաները ունի, բայց ուրիշներու հետ է կապում ունի, ատկը թե ֆիզիկապես է, թե մտային է, թե էմոցիոնել է։ Անոր համար բուժման ընթացքին միայն ֆիզիկական և կամ միայն մտային և կամ միայն հոգեբանական չեք կնար զանազանել։ Նույնիսկ աս անչափ մեծ շրջանակ մնա, որ ոչ թե միայն անձերը, օրինակ երկիրները, ասկերը, կաղապարները, ասոնց մասի անգամ գնանք աշխատել աս տեխնիկայով։ Այսօր առողջ և հավասարակշռված ձևով ապրելու համար է աշխատությունը գտնակ գործածել։ Ասիկա միայն օրինակ ուրուցքի համար և կամ բայպոլորի համար և կամ շիզոֆրենիայի համար չէ, ձեր կյանքը հանգիստ, հանդարտ, հոսելով, շարունակի ասելով է գտնակ աշխատել ասիկա։ Դուք հիշատակեցիք, որ համակարգային համախմբումն էր այդ մեթոդը, որը Բերտ Հելլինգերը ի սկզբանե մարդկանց խնդիրների լուծման համար է, հա, ուսանել է տարբեր հոգեբանական մեթոդներ և ստեղծել էր յուրատիպ մեթոդը, որը շատ հոգեբանական ճյուղեր օգտագործում են այդ մեթոդը իրենց պրակտիկաներում։ Զարմանալի է, բայց մարդկանց թվում է, թե հոգեբանական խնդիրները, հատկապես Հայաստանում, Ալեքս ջան, հոգեբանական խնդիրները մարդիկ մտածում են, թե այդ պետք է անպայման հոգեկան խնդիրներ ունենա, կամ դեպրեսիա, կամ ծանր ինչ-որ բան, որ ինքը համարի, որ ինքը հոգեբանական խնդիր ունի։ Այստեղ հոգեբանի մոտ գնալը համարվում է ոչ նորմալ բան, այսինքն հոգեբանը ոչ թե իրանց համար հավասարակշռությունը պահպանող, կյանքի մեջ ինչ-որ բաներ գտնելու, իրանց առավելությունները զգալու համար է, այլ ոնց որ բժշկի մոտ հիվանդություն գնում են ու վիրահատում են կամ բուժում են, հա։ Այս մեթոդը ոնց որ դուրս է եկել հոգեբանության իր տրադիցիոն սահմաններից և բուժում է և հիվանդությունները կամ պրոբլեմներ և պրոբլեմներ բիզնեսի հետ կապված, օրինակ ենթադրենք, մարդը եթե գործ ունի ֆինանսների հետ կամ բիզնեսի հետ, հա, ո՞նց է տեղի ունենում այդ պրոցեսը, ի՞նչ կապ ունի համախմբումը, հոգեբանությունը բիզնեսի հետ կամ փողի հետ, ի՞նչ է այդ պրոբլեմը հանկարծ հոգեբանությունը լուծում։
որով բոլոր այսօրնակ բիզնեսը եւ կամ փողը այդպես ինչպես ասեմ երևակային բաներ են, որ մենք իրանց մեր էներգիան գտանք։ Երբ որ մենք մեր էներգիան գտանք, անոնք կալ անձնավորություն ունեն մեզ համար։ Զորնակ եթե անձը իր ակորձը հիմնած է եւ թուղթի վրա է ստորություն ունեցած է, ադիգա ալ անձը ունի դիմացինը։ Գենտանի մնի, որ ալ ստորակած է եւ ադիգա կորություն ունի։ Անոր համար հոգեպանական լինելը կարևոր է։ Բժիշկը եւ հոգեպանը իրար մեջ շատ այո, դարբերություն, բայց աս բարձել պետք է, սա պես կնանք բարձել ասիկա։ Զորնակ, մեր քրիստոնյական մեջ, մեր հայ մտնորդի մեջ, գնքայր ունինք մենք, հայրը ունինք և գնքայր ունինք։ Հայրը բժիշկն է, որովհետև հայրը միայն ֆիզիկական աշխարհի մեջ մեր քոյության համար ծառայած է, բայց մեր գնքայրը մեր հոգեկան ճանապարհին համար հայրը։ Հոգեպանն նույնպես աթավասարագուշության գծարային նույն մեր գնկայրը։ Շատ խարն, շատ մեծ, շատ կոմպլեքս խորելու պետ չգա։ Այստեղ պարզ է, ամեն մատ իրա գնկորը գնայ տալ, իրա մտածածը, իրա սկացածը և կամ իրա ինչպես ասեմ սխալները և կամ գնայ տալ իր հաղորդություն ուզել, սա ուզել, նա ուզել, նույն բանն է, բայց այս խնդիրը ոչ միայն Հայաստան է, Թուրքիայի նման է, Ամերիկայի նման է, եթե արդյոք Չինաստան, Չինաստան արդեն հոգեպաններն վախնում են մարդիկ։ Այնու համար շատ ինձ համար դարօրինակ չէ դա։ Ալեքս, մարդիկ երբ որ գալիս են համախմբումների, նրանք ներկայացնում են իրենց խնդիրը եւ ինչպես Բերտ Հելինգերն է ասել, բոլոր խնդիրները սկսում են երկու դռնից են մտնում, հա, պապայից ու մամայից։ Բոլոր հիվանդությունները կարելի է բաժանել մամաների կամ պապաների հիվանդությունների, այսինքն հիվանդություններ, որոնք կապված են մամայի հետ, այսինքն մենք վերցնում ենք մամայի հետ մեր հարաբերությունների արդյունքում, կամ պապայի, որ վերցնում ենք պապայի հետ փոխհարաբերություններ, կամ պապայի պապայի, հա, պապայի կողմի հարաբերությունների, կարելի է այդպես ասել։ Ամենավերջին նախատեսությունը ամենաշիտակն էր, որով այդ հիվանդությունը մամայի հետ կապված չի, ատիվանդությունը մամայի ճյուղի, մամայի ճյուղից եղած ոևը, ապրված ոևը մեկ փորձարության մեր դուված ռեակցիան է, նորեն գաբը մեզ է, ոչ թե մամային ապրած մի բան։ Բայց ինչ ենք վերցնում դա։ Սխալ իմաստալից սիրով մը, զայնակ կնալալ ու ատանցի համար սիրելու իմաստը բատկանին լինի և կամ բարդական լինել, և կամ ծարայել լինի, ուրիշ տեսակ սեր չի գիտեր, սիրել չի գիտեր, անոր համար սիրելը ուրիշներուն իրա համար ունեցած կաղապարներն է, ինքը ներկա չէ, ինքը գոյություն չունի, ուրիշներուն կաղապարները իրա համար ավելի կարևոր է, այն ժամանակ իրա բոլոր կյանքը ուրիշները ինքսինքի համար լավ խորին ուզելով գվատն է, գնա լինել, որ ասանցը ոևի հիվանդությունը չունենա, բայց իրա կյանքի մեջ շարունակաբար դժգոհ է ազ մարդը, եմ գամ գինը, ով էլ է։ Այսպես մարդիկ եթե կան, նույնիսկ հիվանդություն չունին, այո, մամային հետ, պապային հետ աշխատիր պետք է, բայց ինչ է, ոչ թե մամային, պապային անձնականությունը, մամայի և պապայի հետ այդ անձի ունեցած հարաբերությունին նայել պետք է։ Ինչու՞ մաման, պապան, ձեր հավատքը ինչ են է, որնակ կրնակսել ասված կյանք, ատոմ, էներգիա, ինչ են է, անոր այդ մեր մեջտեղը երկու հատ թուրգա միայն։ Այդ ինչ են ադիկա, էներգիան, կյանքը, աստծո, սերը, սանը, այդ երկու թուրեն մեր վրա գուկա, գխոսի։ Եթե այդ երկու թուրեն ոև է մեկադը մենք պագազ ենք, այդ ճամանակ ատմասեն այդ էներգիան չի կար։ Այդ էներգիային պագասը ինքսինքը դարբեր ձևերով գրնացցն էլ։ Զորնակ կյանքի հաջուկ չայնել, շարունակաբար դանդչվել, ուրախանալը չգիտնալ, ասոնք ամենը, ասոնք ավելի թեթևներն են, զորնակ գնա լինել շիզոֆրենիա և կամ սայկոսիս, ասոնց ամենը գնա վիտիլիգո, ասոնք ամենը հնարավոր են։ Երբ որ մենք աս աշխատության մեջ է ատ թուրը փանանք, ատ էներգիան հոսիլը սկսի,
այս սիմպտոմներն ամենը կամաց-կամաց կանեդան է։ Ես գիտեմ, որ համակարգային համախմբումների միջոցով մարդիկ անգամ հոգեկան հիվանդություններ, հա, պսիխոզներ, շիզոֆրենիա, այդպիսի խնդիրներ են լուծում, երբ որ դիմում են ձեզ նման խնդիրներով, առաջին քայլը, որ դուք անում եք, ցույց եք տալիս խնդիրը, հա, բացում եք այդ դռները, որ կարողանա մարդը տեսնել խնդիրը։ Հետո առաջի կարգի մենք վստահությունը հաստատելու ենք անձի և մեր միջի։ Հետո այդ մագարտակները տեսնում ենք, որև հիվանդություն մը սոխի գլմանի։ Շատ մագարտակ, շերտերով։ Ուղագյորեն այդ մեկ անգամ են տուրը բանալը ավելի վատ կրնա լինել այդ անձի համար։ Այդ հնարավորությունը ամեն ժամանակ կա, որովհետև եթե որոշ վտանգ մը գա ձեր կյանքի մասին, ամենապարզ ռեակցիան կամ պայքարել, կամ փախնել։ Բայց ոչ պայքարող, ոչ փախողը, եթե հոնադանք սարած մնա, ադիկա տրամանի։ Այդ անձին համար, այդ տուրը մի անգամ են բանալը, այդ տրամային հետ նորը թեմ-թեմքի կլուի է։ Եվ ադիկա մահսել է։ Անու համար շատ տանտա, շատ կամաց, այդ վստահելը անձին հաստատելով, բուջուր-բուջուր դեպի անգամ կայլել պետք է։ Եվ այս զոյնակ ժամանակ կուզե, այս ընթացք մունե որդեր, բայց այս ընթացքը այնպես ընթացք մունե, որ պոզիտիվ պիսկոթերապիո, գեշտալտով, սայոնայով, եթե վեց աստիճան դևելու են է, այս տեխնիկայով գնալ երկու և կամ երեք աստիճան է լուծվի։ Այսինքն, եթե մյուս հոգեթերապևտիկ մեթոդները ենթադրենք տարիներով բուժում են կամ ամիսներով են բուժում, կարելի է համակարգային համախմբումով ավելի կարճացնել այդ ժամանակը և մեկ կամ երկու հանդիպումից անգամ լուծի, հա, խնդիրը։ Անանք հարցարգամը, օրինակ, պանիկատակը տեսա այդպես փորձություններ ունեցա, որ մեկ սեանս է լուծվեցավ, անանք անցերգավը 4 սեանս է լուծվեցավ, բայց լուծվեցավ։ Շիզոֆրենիան, օրինակ, իմ շատ սիրած մեկ ընկերոջս քույրիկի մոտ առաջացած հիվանդություն էր, ինքը սովորեցավ այս բանը, սիստեմիկը, և ինքը իր վրա աշխատելով իր քույրոջը բուժման ծառայեց։ Ինքը իր համակարգի հետ աշխատեցավ, որովհետև քույրիկը չէր ուզեր, անու համար ինքը եկավ սովորեց, հետո իր քույրը, երբ որ այդ էներգիան թեթևացավ, հիմա այդ թևեր անգամ չի գործած իր աղջիկը։ Ամբողջովին անցել են։ Բոլոր հիվանդությունների համար մի բան ասելը շատ չիտակ չէ, միայն սա գրնամսել, հյուրականչուր ամեն հիվանդության բաճարը գաբն է, ատ անցի ստեղծած գաբը։ Օրինակ, երդասարդ աղջիկը MS-ի հիվանդ է, multiple sclerosis, բոլոր մկանները դեպի ներս կտարնա, այսպես ինքը ալ չի կարողանա շարժել։ Ինքը չէ, իր մաման եկավ, ասեց, որ իմ աղջիկս այսպես է, իմ կյանքը շարունակաբար ես այն սնելու եմ, լողարանդանելու եմ, զուգարանդանելու ամեն ինչ ես սնելու եմ, որովհետև այս հիվանդություն ունի։ Գուկակ մեմը գնայիք խնդրեմ, որովհետև կարող չեմ անիկը հուսպերել։ Ասեց, որ եթե ինքը պահանջք չունի, չեմ գնա մի բաննել։ Ասեց, որ բայց միայն եկեք, որովհետև ինքը նույնիսկ պահանջք ունի, չի գնա լսել։ Բոլոր մկանները այնքան է կծկված է։ Լավը սիկ, այսինք նայցանք, հոնդեսա, որ աղջիկը իրա մեջ շատ մեծ պարգություն մոնի, շատ պարձր, բայց այդ պարգությունը իրա պարգությունը չէ, այդ համագարկյան վերջուցեր է, և որով այդ պարգությունը շատ պարձր էներգյան մնի, ինքը կարող չէ այդ էներգյան զսպել, հավանականությունը գա, որ իրա հարազատներում վնաս աստն է, նույնիսկ ինքնքին վնաս աստն է։ Այն ժամանակ այդ էներգիանը չի գրնար թող դա, եթե թող դա, որով ուրիշ մեկում պակտիվիտի այդ էներգիան, ուրիշ մեկը հիվանդ լինելու է, անոր համար աս հիվանդությունը ինքը ուզեր է, կաշեր է, թե այդ պարգության էներգիայով միասին է ապրում, թե ոև է մեկու վնաս չի աստնում։ Հիմա աս անձը ինքը այդ պարգությունը չի ծկած, ոև է բժիշկ, ոև է թեր, ոև է վիրահատություն, ոև է մի բան չի գնալ բուժել այդ աղջիկը։
Այսինքն, եթե ինքը ինքնակամ չուզենա դրանից ազատվել, որևէ բան չի կարող։ Ցանկացած հիվանդություն, կարծում եմ, եթե մարդը ինքնակամ չուզենա, ոչ մի բժիշկ չի կարող օգնել, ոչ մի հոգեբան չի կարող օգնել, բնականաբար։ Իսկ այդ մուգ հիվանդության շատ մարդիկ իրան գնում են վիրահատություն են անում, թլացնում են մկաները, որպեսզի մարդը կարողանա նորմալ շարժվել, նորմալ կենսագործունեություն ապահովել։ Եթե մարդը գնում է այդ քայլերին, նշանակում է ցանկանում է, որ իր կյանքում փոփոխություն լինի։ Այդ դեպքում կարա բժշկությունը խթանող մի բան լինի, որ մարդը հետակա վերանայի իր կյանքը եւ այդ էներգիայից ազատվի, թե մարդը ինքնուրույն այդ ամեն ինչ չի կարող ոչ գիտակցել, ոչ էլ ազատվել դրանից։ Չնայած բժշկության մեջ է ասում, որ եթե դու պատրաստ ես քայլելու, ճանապարհը կբացվի։ Նույնիսկ եթե միայն մերկիցած արևմտային բժշկության մի դերտատ անցը, հոնանկամ էտա, հոնգամաց կամաց, ալ սկսան բժիշկները հանցնարել, որնակ կացեք ակուպունկտուրի, կացեք սպույսերը գործեց երուսան, անոնք ալ գամաց կամաց ասկծան, որ աս ընտանուր մի բանն է, հոլիստիկ ասված բանն է, միայն իրանց բանը չէ, ջուղը չէ։ Հոլիստիկ մոտեցումը, այսինքն որ և հոգեբան, և բժիշկ, և էներգոթերապևտ, հա, բոլոր մարդիկ իրար հետ կամ խմբային աշխատանք են անում, կամ մի մարդով և կարողանում է այդ ամեն ինչը համախմբել մեկ աշխատանքի մեջ։ Ալեք ջան, ասացիք, որ ցանկացած հիվանդության կամ խնդիրների հիմքում սխալ բացատրված սերն է, հա։ Ինչ կմաղթեք որպես վերջաբան մեր հեռուստադիտողներին, ո՞նց կարողանան իրենք հասկանալ, թե որ սերն է իրենց պետք և ինչպես բուժեն իրենց հարաբերությունների կյանքի հետ։ Սխալ ձևավորված մեկ սերը և այդ սերով միասին ընդրված կապը, թե անցին ինքսինքի հետ ունեցած կապն է, թե անցի շրջուններին հետ ունեցած կապն է, թե անցին կյանքի հետ ունեցած կապն է, կապը ընդհանուր ասիկա է։ Եթե մի տեղը սկսիլ պետք է, մի գետ է, reference point-ը լալով, ես կանցնարեմ մարդոց, ան որ բանը չեք ուզեր կեզ անեն, դու կա ուրիշներում մի անեք։ Այսպես սկսիք, եթե միայն, առաջի կայլեն է դելու, բոլոր հոգեկան, ֆիզիկական, մտայնական հիվանդություններն ամենը գլուցվի։ Առաջի կարգի կարևոր է ասիկա։ Ինչպես սեր դալգուզեք, այդպես սեր ստացեք։ Եվ կամ ստացած սերերնից ինչպես որ պավարարջի ձեզ համար, անդեն դուք պավարարը խողոտվեք։ Եթե այսպես շարժմանը սկսիք, ալ պուժումը արդեն կամաց-կամաց կմոտենացես։ Ալեք ջան, շատ շնորհակալ եմ բովանդակալից զրույցի համար, շատ ուրախ եմ, որ դուք հյուրընկալեցիք մեզ, կուզենայի, որ մեր հանդիպումը շարունակություն ունենար, հույսով եմ մեր հանդիպումը բավականին ինֆորմացված էր և շատերի համար ուսանելի։ Հիշեցնեմ նաև, որ մեր եթերում էր հոգեբանի հետ հաղորդաշարը և ձեր հետ էր հոգեբան Աննա Գալստյանը։ Ստեսություն, միշտ նոր հանդիպում, դարձնենք մեր կյանքը ավելի լավ։